նախարարությունը ինչ է ձեռնարկում։ Ճիշտ է, պարբերաբար հաղորդում եք, որ դրանք ուղղված չեն Հայաստանի Հանրապետության զինվորին։ Թույլ կտակ ես արագ ձեզ կարծում եմ մտահոգող այս տեսակ գործունեություն կոնկրետ հենց բնակավայր եւ կոնկրետ հենց տուն էր դուժել, այսինքն դրանք նաեւ ուղղված են։ Ինչ է կապը։ Ուրեմն առաջինը մենք բաց ենք եւ լրատվությունը տրամադրվում է հնարավորինս արագ եւ օբյեկտիվ։ Այսինքն երբ որ կա խնդիր, մենք ներկայացնում ենք։ Կներեք, այս պահին հարաբերականորեն կայուն է իրադրությունը, այդ ձեր վկայակոչած կրակոցները երբեմն, որոնք տեղի են ունենում, դրանք ոչ նշանառու կրակոցներ են, անհասցե, սակավաթիվ կարող եմ ասել, եթե անգամ դուք ասում եք կրակոցներ կան։ Ես շատ լավ գիտեմ։ Ես շատ լավ գիտեմ։ Հարգելիս, իմ եւ մեր լրատվական ծառայության կողմից տրամադրված տեղեկության միջև որևէ հակասություն չկա։ Իսկ ուտակումներ կան։ Այս պահին ոչ, եթե նման խնդիր ծագի, բնականաբար Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը անվտանգային կազմակերպական ուտակումներ կան։ Այդ տեսանյութերի հետ կապված ինչ կասեք։ Պաշտոնական տեղեկատվությունը ձեզ համար արժանահավատ չէ, իսկ դուք հավատալու եք տեսանյութերին, ապա կարծում եմ ինձանից չպետք է հարցնեք։ Պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ խոսվում է, որ կրակոցները վտանգավոր չեն։ Հիմա երբ որ կրակում են կոնկրետ հասցեական պատուհանի դրա մասին տրվել է համապատասխան հաղորդագրություն, բնականաբար նպատակով է Ադրբեջանը չեմ կարող ասել, դուք կտակ ես գնամ, ես ինտենսիվությունը ավելի շատացել է կրակոցների եւ աշխարհագրությունն է ընդլայնվել, այսինքն սակավաթիվ չէ։ Չեք տեսնում, որ մեծ գործողությունների կարող է վերածվել։ Զինված ուժերը իրենց լիազորությունների եւ պարտականությունների շրջանակներում բնականաբար կատարում են իրենց աշխատանքը եւ առաջնահերթ խնդիրը անվտանգության ապահովումն է այս պահին։ Ես նորից ցանկանում եմ կրկնել, որ առաջնագծում հարաբերականորեն կայուն իրավիճակ է եւ որևէ խնդիր ծագելու պարագայում մենք անմիջապես տեղեկատվություն կտրամադրենք։ Կա որ մեծ գործողությունների կարող է վերածվել։ Իրանական զորավարժությունների մասին Արդեն կվերածվի հայ-իրանական զորավարժությունների մասին ես շտապում եմ։ Տեսեք իրանցիները Հայ-իրանական զորավարժությունների մասին տրվել է համապատասխան հաղորդագրություն